Կարեն, հապա այստեղ նայիր։ Տեսնում ես։ Տեսնում եմ։ Ինչ ես տեսնում։ Քանդված եկեղեցի։ Իսկ ինչ ես կարծում, ինչու չեն վերանորոգում։ Չգիտեմ։ Իսկ ես կարծում եի պիտի ասես անիմաստ է։ Միգուցե հնարավոր է որ նորը կառուցելը ավելի ճիշտ է, քան ստենը վերականգնելը, չգիտեմ։ Կարեն, կառուցված պատերը չեն, որ եկեղեցի է։ Այս եկեղեցին քանդված է, բայց ես ամեն օր այստեղ եմ գալիս։ Եվ ոչ միայն ես, շատերն են գալիս, ամեն օր, շատ մարդիկ։ Ու գիտես, ստացվում է այնպես, որ այս եկեղեցին հիմա էլ ծառայում է այն նպատակին, ինչի համար կառուցված է։ Տեր հայր, ես Եվայի բժիշկ հետ խոսել եմ, նա պատրաստել է բոլորը, Լիլիթը պետք է մեկնի, որպեսզի Եվայի վիրահատման պրոցեսը սկսի, ուզում եմ ինչ-որ մի բանով օգնել, Լիլիթի գնալու համար գումար ունեմ, հույսով եմ մինչև դա մնացած գումարն էլ կճարեմ, ես այդ գումարը կտամ քեզ դու փոխանցի Մոսեին, լավ, բայց մենակ մի ասա, որ ես եմ տվել։ Չէ, Կարեն, չէ։ Դա քո ճանապարհն է։ Ինքդ պիտի անցնես։ Մտեք։ Ո, բարև ձեզ։ Այլի։ Անպայման։ Նստեք։ Ես ձեզ ուշադրել լսում եմ։ Առաջին հերթին ուզում եմ ներողություն խնդրել, որ շատ շտապ կանչեցի ձեզ։ Հավատացեք, ժամանակի խնդիր է, չէ ես անձամբ կայցելեի ձեզ։ Գիտեք իմ ժամանակն ես։ Հասկանում եմ, այդ իսկ պատճառով առաջարկում եմ անցնենք բուն հարցին։ Այն ինչ հիմա ես ձեզ կխնդրեմ, հավատացեք, դա ոչ մի պաշտոնական բռնից չի կրում։ Ուղղակի ես գիտեմ, որ դուք ժամանակի ընթացքում համագործակցել եք ինձ։ Այո, եղել է։ Ուրեմն այսպես, խոսքը ձեր աշակերտ Հովհաննեսի մասին է։ Այո, ես գիտեմ, որ նա սովորել է ձեզ մոտ։ Ու գիտեմ, որ հիմա դուք պարապում եք մի աղջկա հետ ու կարծում եմ Հովհաննեսի խնդրանքով։ Դե, դա էլ մեր աշխատանքն է։ Ես գիտեմ, որ Հովհաննեսը մեր աշխատակիցներից մեկին ինչ-որ ժամանակ առաջ ասել էր, որ կհանձնվի միայն այն դեպքում, երբ գտնի Վոն Ռոբին։ Ես հասկանում եմ, նա ուզում է գտնել Ռոբին, որպեսզի Ռոբը խոստովանի հանցագործությունը, բայց այս դեպքում հավատացեք, ժամանակը աշխատում է ի վնաս Հովհաննեսի։ Հասկանում եմ։ Իսկ ինձանից ինչ եք ուզում։
Ես գիտեմ, որ դուք մեծ ազդեցություն ունեք Հովհաննեսի վրա։ Եվ ուզում եմ, որ համոզեք նրան, որպեսզի նա ինքնակամ գա ու հանձնվի։ Ինչ նշանակում համոզեմ։ Գիտեք ինչ, ավելի կոնկրետ արտահայտվում։ Օգտագործեք ձեր հեղինակությունը։ Նա հաստատ կլսի ձեզ։ Եկեք այսպես պայմանավորվենք։ Եթե Հովհաննեսը հարցնի իմ խորհուրդը, ես նրան կասեմ իմ կարծիքը։ Իսկ ինչ վերաբերում է համոզելուն, իհարկե ոչ։ Գիտեք ինչ, ես հասկանում եմ ձեզ, բայց դուք էլ փորձեք ինձ հասկանալ։ Եթե Հովհաննեսը վաղաժամ ներկայանա ու խոստովանի, հավատացեք, դա դատարանում է հաշվի կառնում, հետագայում։ Ես հասկանում եմ, որ Հովհաննեսը իր մեղքի բաժինն ունի, բայց դուք պետք է գտնեք իրական հանցագործին, որը կազմակերպել է այս ամենը։ Իսկ հիմա ներեցեք, ես պետք է գնամ։ Ամեն դեպքում շնորհակալ եմ, որ այցելեցիք։ Ամեն դեպքում կարծում եմ, որ կօգնի։ Լավ հանգստացար։ Հա, ոնց որ մի քիչ աչքս կպել էր։ Ոչինչ, լավ էր։ Մի քիչ քնեցի։ Այս աղոնը ուր է։ Ասաց գործեր ունեմ դուրս եկավ։ Ինչ գործ։ Մենք չիմանամ։ Հա, լսի։ Արամն էր եկել։ Չգիտեր, որ Սարան գնացել է։ Դե Սարան իր զանգերին չէր պատասխանում, ինքը տենց ասաց։ Եկել էր, որ Սարայի հետ խոսեր։ Լսի, բայց նենց մեղք էր, չես պատկերացնի։ Տանջվում էր, էլ ինքը տենց ցույց չէր տալիս, բայց զգացվում էր։ Շատ ահավոր էր։ Ուրեմն Սարան ճիշտ էր ասում, որ որոշել է Արամի հետ հարաբերությունները խզել։ Ինչի դու կասկածում էիր։ Հա, միջև վերջ կասկածում էի։ Բայց դե ինչ արած, այդպես էր պետք։ Իսկ ինձ թվում էր իրան կարող են երջանիկ լինել։ Բայց քո կարծիքով հարցրեց։ Պահի քեզ հա քո կարծիքը, ոչ մեկին մի ասա։ Էլի սկսեցիր Սեդա։ Ես ընդամենը կարծիք հայտնեցի։ Ես քեզ խնդրում եմ, ընդհանրապես կարծիք մի հայտնի։ Շատ բարի։ Ռեյ! Դե, գործերդ ինչպես են։ Դա հետո։ Դու ինձ ասա Եվայի պարապմունքները ոնց են ընթանում։ Առաջընթաց կա։ Գիտես ինչ, ես ինքս եմ զարմացած։ Շատ հետաքրքիր երեխա է։ Ամեն ինչ շատ շուտ է ընկալու։ Հովո, ես համոզված եմ, որ նա ինքնուրույն ոտքի կկանգնի։
Դե իհարկե, լիարժեք ոտքի կանգնելու համար այդ վիրահատությունն ուղղակի անհրաժեշտ է։ Ժամանակն է քիչ։ Մենք էլ մի քիչ ուշ սկսեցինք։ Դե լավ, ինչ եմ դրա մասին խոսում։ Դու ասա, ինչ որոշեցիր։ Դե այդ Ռոբին ես չգտա։ Ու խոսք եմ տվել, որ ինքս պետք է գնամ հանձնվեմ։ Աշկիս այդ Ռոբի հարցերը մեկ ուրիշն է ինձանից շուտ լուծել։ Ու հիմա ես չեմ կարող ապացուցեմ, որ ես չեմ մեղավոր։ Դու քո մեղքի բաժնից շատ պետք է պատասխանես։ Չէ, հասկանում ես, ես չունեմ ապացույց, որ ես ինքս չեմ այդ կազմակերպիչը։ Իսկ այն ժամանակ Ռոբին ես կգտնեի ու կստիպեի, որ խոստովաներ։ Իսկ հիմա Չասեմ հո, վարվիր այնպես, ինչպես հարկ ես համարում։ Լինելու է այն, ինչ պետք է լինի։ կանեմ այն, ինչ որոշեմ, վաղը։ Իսկ այսօր կարող եմ պարապել երեխիքի հետ։ Դե իհարկե, դու շատ վաղուց ես վաստակել այդ իրավունքը։ Գնա փոխվիր։ Փոխվեմ գամ։ Տատե։ Այսօր ձեզ պետք է պարապին Հովհաննեսը, իմ լավագույն աշակերտներից մեկը։ Լավագույն աշակերտները կարողանում են ամենակարևոր դասը քաղել։ Դուք կարող եք մարզվել, լավ կեցվածք ունենալ, լինել առաջինը բոլոր մրցումներում, բայց եթե չքաղեք այդ դասը, դուք կմնաք ընդամենը որպես մարզված մարմին։ Հիշեք, մեր նպատակն է հոգու մարմնի բանականության միասնությունը։ Եվ Հովհաննեսը այդ ամենը շատ լավ է ըմբռնել։ Սովետաչի։ Միմյանց ռեյ։ Պարտական դիրքերում։ Աշխատենք այսօր մի հնարք, որով մարզիկները հեշտ հասնում են հաղթանակների մենամարտերի ընթացքում։ Ուշադիր հետևեք։ Նորից։ Պարզը։ Իսարվինք կատարեք ձախ կողմի մարզիկները մի հաշվին աչ։ Ինչ։ Դե։ Սա։ Ձե։ Ինչ։ Դե։ Սա։